Հայրենական մեծ պատերազմի տարիներին ռազմաճակատ տարան նաև Թհուտ և Շնող գյուղերի բազմաթիվ երիտասարդների հաղթանակի բերկրանքը վայելելու հնարավորություն ունեցան ռազմաճակատ մեկնածների մոտավորապես կեսը, իսկ մեծ հաղթանակի 70-րդ տարեդարձը երկու գյուղերից դիմավորեցին ընդամենը 4 վետերան։ Համընդհանուր տոնի կապակցությամբ Թհուտ և Շնող գյուղերի բնակիչ վետերաններ Անուշավան Մեծրիցյանին, Ջանիպեկ Սահակյանին, Միսակ Գիգոյանին ու Կոլյա Փարեմուզյանին Մանեզ բարեգործական հիմնադրամի կողմից փոքրիկ անակնկալեր սպասվում։ Հիմա ես ցած բռնել եմ Վալերի Մեծրիցյանի ցածնա։ Էլա, փոխանցեմ պապի ջան։ Ուրախություն, Սեզարի Սեդրանի։ Թեղուտ փակբաժնի տիրական ընկերության աշխատակիցն առաջին հերթին այցելում է Շնողի բնակիչ 89-ամյա Անուշավան Մեծրիցյանի տուն։ Անուշավան պապի համար այս ուշադրությունը մեծ անակնկալ էր։ 43 թվի հոկտեմբերից մինչև այսօր ես կամ ես 19 տարեկան եմ իրալ, բայց այնուհետև այսօր դեռ հիշում եք, որ սերը մարդ դեռ հարգում եք, ապրիլ, ամենակարևոր հարցը դրան ու մարդ ներկայանում։ Բարեզ ես, Ջանդեկ պապի, շնորհավորի ձեր տոնը, ձեզ առողջությունը լի, ես էլ անձամբ Վալերի Մելունյանումից ձեր տոնի արդիվ նվերա։ Սահակյանների ընտանիքի անդամներն իրենց հյուրերին տոնական սեղանի շուրջ են դիմավորում։ Պատերազմի վետերան Շնողեցի Ջանիպեկ Սահակյանի տանը հաղթանակի 70-ամյակն այսպես են տոնում։ Խնջույքի սեղանի շուրջ են համախմբվել Ջանիպեկ Սահակյանի ընտանիքի անդամները, հարազատներն ու հարևանները։ Այսելության հարգանքի համար սա բոլոր բարական օգնությունը ծերինի։ Ի դասիրակություն մատաս է եմ դին։ Ոսել եք, դա չնորական եմ։ Շնորհավորելի խաղաղության 70-ամյակին։ Ջանիպեկ ջան, դու մասնակց ես։ Հարում տարին բոլոր ես ցավտանի, ես կողքին եմ հավը կլիս։ Թեղուտում Մանես հիմնադրամի դրամական պարգևները հանձնվում են տոնական միջոցառման ժամանակ, որը կազմակերպել է Թեղուտի համայնքապետարանը։ Պարգևներն ստացան վետերաններ Միսակ Գիգոյանն ու Կոլյա Փարեմուզյանը։ Թեղուտ փակբաժնի տիրական ընկերության անունից, անձամբ Վալերի Ջանիպեկիչի անունից, մեր հարգարժան վետերաններին յուրաքանչյուրին 100,000 դրամի պարգևաշնորհը։ Մանեխ Լոպուզյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։